Giderim Gürçek'a, Veronika Murşek'a, Vahenum'e hankat verdim, Koksel azka kamçek'a, Vahenum'e hankat verdim, Koksel azka kamçek'a, Yeruk matne maşeci Haligor ge Aha այսօր մի կարևոր եւ շատ զգայուն հարցի շուրջը կխոսենք, որը եւ գուցե թե ասեղի նման հապի ռոմանս ներվերին, բայց ինձ համար միևնույն է, ինչու, որովհետեւ ես ուղեղ ունեմ, ես լեզուներ գիտեմ, եւ հատկապես իմ մայրական լեզուն, գրաբարը, իր ամբողջ խորությամբ, որ ես ուսումնասիրել եմ 5 տարի համալսարանում, եւ ոչ մեկը ինձ չի կարող դնել այն սխալ հիմքի վրա, որ մեր եկեղեցու այս տգետ մասան պահում է, որի մեջ մեզ պահում են, եւ մենք վերջապես ժամանակն է, որ սա գիտակցենք։ Սիրելնես, խոսքս վերաբերվում է մեր մերյալներին, ում մենք պատիվ ենք տալիս 40 օրվա, 3 օրվա ինքնահող, 40 մի տարին նշելը, և քրիստոնեական դավանաբանության մեջ այդպիսի բան չկա։ Ինչու՞։ Որովհետև երբ որ մարդը մահանում է, անմիջապես նա կամ գնում է երկին, կամ գնում է քավարան, կամ գնում է ժողք, եւ ահա ի՞նչն է պատճառը, որ այս պարս ուսմունքը հիմնված Սուրբ գրքի վրա եւ առաջին հերթին մեր եկեղեցու հիմնադիր վարդապետների Սուրբ լուսավորչի ուսմունքի վրա, որ իրենք թաղած պահեցին 1700 տարի, Սուրբ ներսես շնորհալ ուսմունքի վրա, որի մասին իրենք չեն խոսում, բայց այնտեղ հոգեհանգստի պատարագի մեջ պարզ ասում է, ի բնակարան են հրեշտակած, ուր եղյա եւ ենովք կան, ոչ թե եղիցին, կան ներկա ժամանակ, հիմա կան, ինչպես եւ տերն էր բարիդ գողը, որ իր աջ կողմում էր, նրան դիմելով ասաց, այսօր իսկ կլինես ինձ հետ դրախտում, ի՞նչ 40 գող։ Եվ ահա, շիա մուսուլմանները ասում են, որ մարդը մեռնում է եւ թափառում է երկրի վրա, կամ իբր թե Մուհամեդի մոտ պիտի գնա կամ ջահանդամը, բայց այդ մի տարի նա իբր թե թափառում է կամ քնած է։ Եվ ահա, հայ եկեղեցի կոչվածները հետևում են այս ցնդաբանությանը, առանց նայելու իրենց սրբերուսուցմանը, առանց նայելու տեզրական եկեղեցու զարգացման ընթացքին, որ գալիս է Սուրբ Օգուստինոսից, եւ այնտեղ այնքան մեծ ցուցակ կա սրբերի, ովքեր որ ասում են մահվան պահին, արդեն վերջացել է ամեն ինչ, վերջացավ կյանքդ, այն ինչ աշխատել ես, նա պետք է տեսնես, եւ ահա հոգիդ ինչ աշխատել է, կամ գնում է դժոխք, եթե մեղքի մեջ ես մահացել, կամ եթե օրհնված ես, որոշ մեղքեր ունես, գնում ես քավարան, գրված է ամեն ինչ այնտեղ քավարանի տեսություն, ինչքան կարելի ասել, եւ ահա եթե ամբողջովին ընդունելի ես Աստծուց որպես իր հարսը, այդքան մաքուր կույս մեղքերից խորշող, ամբողջ կյանքում աշխատած, գտնվելով եկեղեցու 7 խորհուրդների մեջ, վերջին օծումով ի վերջո Վատիկում, վերջին օծումը դա է, եւ որ ահա քահանան օրհնում է քեզ եւ բացում է բոլոր ճանապարհները, որպեսզի դու գնաս երկինք, եւ երկրորդ ընտրություն չկա։ Հիմա
Ուրեմն հասկացանք, որ հայկական այս հորի սովորությունը գալիս է մուսուլմաններից եւ ոչ միայն շիա մուսուլմաններից, դրա կողմնակից են եղել նաեւ մոնոֆիզիտները, նեստորականները, որից իհարկե հայոց նեստորական կողմի աղանդավորները կարչել են, այդպես են մտածում նաեւ քելվինիստները եւ անաբապտիստները։ Տեսեք ինչ աստիճանի վրա են դրել մեր եկեղեցուն անաբապտիստների պաստորեն, հետ այս գտնում ենք, որ ահա սա աղանդ է եւ չի հետևում եկեղեցու եւ Սուրբ գրոց ուսմունքին։ Միջդեռահալ լուսավորիչը գլուխներ ունի այդ մասին, փառավորված սրբերի, նրանց աղոթքների մասին եւ ահա սրբերի անմիջապես իրենց մահից հետո փառավորվում են եւ տեսնում են այն, ինչ ասում են beatific vision, այսինքն թե աստծո երանելի տեսիլը, աստծո երանելի տեսիլը։ Եվ ահա ահազար 439 թվականին Յուջին 4-րդ պապա հրճակեց կանոն, կանոն, դոգմա, առայն, որ մարդը անցնում է երկու, ինչպես մահով, ինչպես եւ Պողոս Առաքյալն է ասում, particular դատաստանով, judgment, այսինքն ազնական դատաստան եւ final եւ վերջին դատաստան։ Ազնական դատաստանը դա այն պահն է, երբ որ դու մարմնից դուրս ես գալիս եւ անմիջապես, անմիջապես լսում ես Աստծո ձայնը, որը քո տեղը ասում է, որտեղ ես դու լինելու։ Երկնքում, խավարանում, թե դժողքում։ Եվ ահա, ipsum deum unum et trinum, սա երկնքի օրնված հոգին է, երբ որ երրորդության հետ միանում է։ Ուրեմն, եկեղեցին քրիստոնյա լինի թե, չգիտեմ ես օրթոդոքսները ինչ ցնդաբանություն են ասում, բայց ահա կանոնական ուսուցումն է, որ մարդը երբեք 40 օր ոչ քնած է, ոչ է թափառում է կամ մի տարի։ Նա անմիջապես մայից հետո գտնում է իր տեղը, եւ այդ մասին կարծեմ ասում է նաեւ երկրորդ կորինթացիների 5-րդ 8-րդ համարը, 5 գլխի 8 համարը, նախընտրում եմ դուրս լինել իմ մարմնից, տիրոջ տան մեջ լինելու։ Ահա տեսնում ենք պաստորեն, այս ազնական դատաստանը նաև հիմնված է ժողովողի 11:9-ի վրա, 12:1-ի վրա, եբրայացիների 9:27-ի վրա եւ 2 կորինթացիների 5:8-ը։ Եվ ահա, եվ Հովանեսի 6:39-ից 40-ը պարզ ասում է, որ աստծով ով տրվեց ինձ, ասում է Տերը, ես նրան պիտի վերջին օրը հարություն տամ, չի կորչելու, վերջին օրը պիտի հարություն տամ, եւ գրաբարը ասում է ավորն հետնում, այստեղ պաստորեն աղանդավորները հասկանում են, որ սա վերջին դատաստանն է, բայց ոչ, վերջին դատաստանը դա արդեն մարմնի միացումն է այն հոգուն, որը արդեն իր տեղը ունի հավերժական ժողքում, հավերժական երկնքում։ Սա է, ահա, եկեղեցին սովորեցնում սիրելներս, եւ սրա վրա ավելացնել որևէ բան, պակասացնել, դա առնվազն անմտություն է, որովհետեւ դուք աստվածաբան չեք, ես վարդապետ չեմ, սա է սովորեցրել մեր վարդապետությունը, ուղափառ վարդապետությունը, ոչ թե մոնոֆիզիտ տաթևացիական ճյուղը, որ ամբողջովին աղանդ է, եւ դուք վիրավորվում եք, այստեղ վիրավորվելու բան կա, ես ձեզ ազնական բան եմ ասում, ես ձեզ, ես ասում եմ կարդացեք մեր սրբերին, եւ գիտեք ինչու եմ ես այսքան տակ խոսում, որտեղ դուք սպանեցիք իմ որդուն, մենք այս վեճեր իմ որդուս հետ միշտ ունեցել ենք, եւ նա ինձ անվանում էր կաթոլիկ, և շատ առաջ էր գնում ուրիշ բաներ էլ ասելով, ինչպես որ իր ետևում կանգնած այս քարմերը Քրիստոսի անունով պախտորում էին նրա միտքը, եւ նա հայհոյում էր կաթոլիկ այս սրբերին, ես միշտ նրան զգուշացրել եմ, կամ վկաներ,
որ ասում էի՝ «Տղա ջան, քեզ հաշիվ դուր ինչ ես խոսում»։ Մեկը քո զավակին կպչի, դա երկու կես կանես, դու իմ մեր Աստծո սրբերին ես անպատում, այն սրբերին, որոնք քեզ համար բացել են ճշմարտության ճանապարհը։ Եվ տեսեք այսօր ինչ պատահեց, թե ինչ պատահեց մանրամասները, ես ձեզ չեմ ասելու, գնացեք լսեք այս նույն մարդկանց, որոնք ստում են իր մասին, ստում են, որովհետև Աստված ցույց տվեց, թե իրենք որտեղ են, ծաղրելով և ոչնչացնելով բոլորին։ Սիրելիներս, հենվեք լուսավոր չի ուսուցման վրա, որ ես ձեզ տվել եմ, ձրի, հեշտ բան չէր դա, դա սարսափելի կոդավորում էր, բայց ես համոզված եմ 100%-ով այն միտքը, որ կա այնտեղ, լուսավոր չի ուսուցումը, որը նաև կրկնում է Սուրբը ներսես շնորհալին, այս երկու վարդապետները ձեզ հասցնելու են տեղ, և չցալվեք, մենք մուսուլման չենք, մենք մոնոֆիզիտ չենք, այդ ինչու՞ չեք եկեղեցու վարդապետներ նստած էս միասում, բա մի հատ ներսես շնորհալու կանոնները հրապարակեք, որտեղ ասում է, ով որ ասի միավորյալ է, երկու բնություններ անի ձվի, ինչի՞ չեք բա ասում, ինչու՞, որովհետև դուք հասկանում եք, որ դուք մեր եկեղեցու հետ կապ չունեք։ Սա այս տակ, ուրեմն, բարկությունը նորից այս սուտ քահանաների վրա, որ մեր ժողովրդին ենթարկում են այսպիսի կոտորածների, և ահա Աստված ասում է, ժողովուրդ, դուք ինչու եք լսում, լսեք արդարության, ճշմարտության ձայնը, այն մարդկանց, որոնց միջոցով ես ձեզ ճշմարտությունը ասել եմ, ինչու եք դուք հետևում գայլերին, այն գայլերը, որոնք անգամ մկրտության ծեսի վրա գումար են աշխատում, և այլ են, և այլ, չգնանք այնտեղ, բայց ահա ես ուզում եմ ձեզ ասել այսօր, չխափվեք, օրհնության մեջ մահացեք, մահը գալիս է, պատրաստ եղեք մահվան, և ես ձեզ ասել եմ ինչ պետք է անել, մանավանդ ապաշխարեք, մանավանդ խոստովանեք քահանային և ստացեք արձակում, մեղքերի արձակում գրված է ավետարանի մեջ, ում մեղքերը կարձակես, կարձակվի, ումը չարձակվես, կմնա կապված, դժվար եք հասկանում, բողոքականները իբր թե ավետարանը տիրապետում են, ավետարանը չես կարող տիրապետել առանց Սուրբ Հոգու, և ահա մեր եկեղեցու վարդապետները ամեն ինչ տիրապետել են, ամեն սխեմավորել են, սիստեմավորել են, որպեսզի դու այս գծված պարս, գեղեցիկ, ծաղկուն, վարդերով շրջապատված այս ճանապարով դու քայլես ուղիղ դեպի երկինք, դժվար է, շատ դժվար է, բայց ահա, ընդունիր այդ նեղ ճանապարհը, որովհետև այն փրկության ճանապարհն է, տար բոլոր այն դժվարությունները, որ Աստված քեզ տվել է, որովհետև այդ դժվարությամբ դու մաքրվում ես, հավատա, ինչ որ գրված է վարդապետության մեջ, ոչ թե ինքդ վարդապետ եղիր, և ահա, ոչ մի 40 չանեք մահացածից հետո, եկեղեցու օրենքն է 40 օր, ուզում ես պահ պահիր մեռյալի հոգու համար, միայն պետք է սկալ 40 օր, ոչ թե մի տարի, երկու տարի, 10 տարի, 40 օրից ավելի, եթե դու սկում ես, դու մեղքի մեջ ես, ինչ որովհետև դու չես վստահում Աստծուն, երկնքի արդարադատություն կա, և ահա, եթե մարդը արդեն մեղքերի մեջ մահացել է և դժրոխք է գնացել, դուք ոչինչ չեք կարող անել, ինչքան էլ աղոթեք, ինչքան էլ նրա համար գերեզմանի վրա հաց են դնում, որ ինչ-որ մեկ ուտի գյորմապշտիկները, լսի, դուք կիսա մուսուլման, կիսա հեթանոս մեր ազգը, և չկա այն ազնվականությունը, որ պիտի գար լուսավորչից ու շնորհալուց նարեկացուց, և արդեն ժամանակն է, որ դուք թափ տաք ձեզ